Առաջարկող փոփոխությունների անհրաժեշտությունը պայմանավորված է նախատեսված միջոցառումների իրականացման ժամկետների հստակեցմամբ և արդյունավետությունը բարձրացնելու նպատակով, քանի որ նախատեսված է բազմաբնակարան շենքերի կառավարման, բնակավայրի օրենսդրական դաշտի կատարելագործման միջոցառումները իրականացնել 2015 թվականի կառավարության գործնական միջոցառումների ծրագրում։ Սրանից բխում է վերնշված փոփոխությունները, խնդրում եմ հաստատել։ Բանսակցի, մենք սրանով ինչ ենք լուծում։ Հիմա մենք 2015 թվականին բազմաբնակարան շենքերի կառավարման ամբողջ ծրագիրը դրել ենք որպես օրենսդրական փոփոխություն։ Այսինքն դրանից հետո ֆոնդի պահպանման խնդիրը պետք է լինի, չէ՞ ենք դրված։ Բայց դրա համար հիմա ես իմ կարծիքով մենք չգիտեմ, երևի եթե Երևան քաղաքում կա գույք հագրած մեր բնակ ֆոնդի վիճակը, վթարայիններ ինչքան ունենք եւ այլ, Գյումրի, Վանաձոր, մյուս քաղաքներում համակային հարկավոր է բնակ ֆոնդի պահպանման մասով մենք մտածենք, որովհետեւ թողում ենք շենքը գարից 4-րդ, 5-րդ կարգի վթարայիններ դառնում, հետո մտածում ենք ոնց կառուցենք եւ այլ շենքեր։ Դրա համար օրենքի տես օրենք պետք է ընդունենք, չէ՞, ես տենց հասկացա։ Այո, իսկ այս տարի ընդունել ենք օրենքը մենք։ Հիմա մենք 2015 թվականին միջոցառումներում նախատեսել ենք եւ օրենսդրական փոփոխությունները ներկայացնելու ենք։ Ամեն դեպքում մենք պետք է դրած լինի բնակ ֆոնդի պահպանմանը հստակ քայլեր։